շատ արտակարգ մարդ էր։ Ինչ էլ դիմել ենք, ինքը մեզ ատկաց չի արել։ Ոչ մի բանով ինքը ատկաց չի արել։ Տղաս նայեց բանը, հեռախոսով ասաց՝ «Պապա, խաբարես ընկերոջը տղուն սպանել են, ոնց։ Վալոդյան խփել են»։ Ասում այ քեզ բան։ Ոնց կորցրեցի մի մոմենտ, ասի ոնց թե։ Բայց բարի տղուն այդ լավ մարդուն ոնց կարելի է ախպեր։ Ոնց կարելի է այդ մարդուն, որ ամենի սաղ աղքատներին օգնամ, ամեն ինչին սաղ հասնամ, բայց այս մարդուն կարելի է այդպես բան անել, լավ, լիճի լկտի մարդ ա եղել, որ այդ բանը արել է։ Կռվից շատ հեռու էր ինքը։ Չէ, Խելացի տղա էր։ Բարի, բարի մարդ Նա կյանքում կռիվ չէր անում, կյանքում։ Երեխու հետ երեխա մեծ է, այդ ձևի տղա էր։ Կարողանան իրավաբանները բացահայտել այս հանցագործությունը, թե չէ։ Եթե մտներին դնենք, կհայտնաբերեն, բայց պիտի անեն։ Եթե դնեն մտներին։ Եթե մտներին դնեն, ինչ է նշանակում, այսինքն դες չեն ուզում։ Եթե ցանկություն էլ է, կգտնեն։ Ես էդ եմ ուզում ասել։ Այդպես բան չկա Հայաստանում դեպք եղած լի չիմանա ով է։ Դա անհնարին է։ Դա անելու բան չի։ Էսի ելնելու բան չէ։ Թշնամի ոնց կարող Ափսոս այդ Գյոզալ տղեն, ափսոս։ Հələ որ կադրի մեջ դուք էլ տեսած կլինի։ Այդ հիմարը նորից հետ էթում նորից բանին է խփում Վալոդյային։ Ու բանով խփում է մի քանի հատ էլ գլխին։ Ոնց որ այն ողորմածի Վազգեն Սարգսյանը։ Նույն ձևի Հայաստանում ու աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինն իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենահրատապը, կարևորն ու հետաքրքիրը։